սիրելի աշակերտներ, Գասպարյան գրքից 1 դաս եւս մաս առաջինից բացում են 34 էջը։ Այստեղ unit 3C read aloud, կարդանք բարձրաձայն, remember what you can, my brother and I look very different, իմ եղբայրը եւ ես շատ տարբեր ենք. I have brown eyes and he has blue eyes. Ես ունեմ դաշնագույն աչքեր եւ նա ունի կապույտ աչքեր. We both have brown hair. Մենք երկուսով ունենք դաշնագույն մազեր. But I have short hair and he has long hair. Բայց ես ունեմ կարճ մազեր, իսկ նա ունի երկար մազեր. I am tall and thin, he is short and fat. Ես բարձրահասակ եմ եւ նիհար, իսկ նա կարճահասակ եւ գեր։ As you can see, I don't look like my brother. We look very different. Ինչպես տեսնում եք, ես նման չեմ իմ եղբորը. Մենք շատ տարբեր ենք. Mrs. Smith and her sister are very different. Mrs. Smith-ը եւ իր քույրը շատ տարբեր են. Mrs. Smith is a teacher and her sister is an actress. Mrs. Smith-ը ուսուցչուհի է, իսկ նրա քույրը դերասանուհի։ Mrs. Smith lives in Chicago. Mrs. Smith-ը ապրում է Չիկագոյում։ She has a small house. Նա ունի փոքր տուն։ Her sister lives in Boston. Նրա քույրը ապրում է Բոստոնում։ She has a large apartment. Նա ունի ընդարձակ բնակարան։ Mrs. Smith is married. Mrs. Smith-ը ամուսնացած է։ Her sister is not married. She is single. Նրա քույրը ամուսնացած չէ։ Նա միայնակ է։ At the weekends, Mrs. Smith usually stays at home with her family. Հանգստյան օրին Mrs. Smith-ը սովորաբար մնում է տանը իր ընտանիքի հետ. Her sister doesn't like to stay at home. At the weekend, she always goes to parties. Նրա քույրը չի սիրում մնալ տանը հանգստյան օրերին. Նա միշտ գնում է խնջույքների։ Այսօրվա համար այսքանը։